Սուրեյմ, պարոն վարչապետ, ազգային ժողովում դուք հայտարարեցիք, որ միջազգային հանրությունը ձեզ ասում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում պետք է մի փոքր իջեցնել նշաձողը։ Կխնդրեի մանրամասնել, որն է նշաձողը իջեցնելու գինը և արդյոք Հայաստանը կգնա այդ քայլին։ Շնորհակալություն։ Դե գիտեք, հիմա եթե հետադարձ նայենք, նաև հիմա ըստ էության այդ թեմայով կարծում եմ ամեն ինչ շատ բաց է, որովհետև նաև կարգավիճակի հետ կապված խնդրի վերաբերյալ, երբ որ եղավ այդ թվում Ռուսաստանի Դաշնության հրապարակային պարզաբանումները, և մենք ասացինք, որ դա մեծ հաշվով ընդունելի է մեզ համար, կարծում եմ պատկերը ամբողջացավ։ Փաստն այն է, որ այսօր էլ և երեկ էլ ամբողջ միջազգային հանրությունը Լեռնային Ղարաբաղը ընկալել է որպես Ադրբեջանի մաս։ Եվ փաստն այն է, որ մենք գուցե նաև այդքան պրագմատիկ չենք գտնվել, երբ մեզ թվացել է, թե Միացյալ Ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի 4 բանաձևերը դրանք ուղղակի տեքստերեն թղթի վրա գրված, որը մենք կարող ենք նաև չնկատելու տալ, դա ամենայն դեպս մի մոտեցում է եղել, որի մասին մենք պետք է մտածենք, հիմա էլ պետք է մտածենք, ընդհանրապես ես ասացի, որ այլ հարցինի պատասխան ասացի, որ մեր գործողությունների, բոլոր գործողությունների հիմքում պետք է լինի լեգիտիմությունը, և մենք այս տրամաբանությամբ պետք է առաջնորդվենք։ Եվ փաստերի հետ ուղղակի առերեսվենք, այլ բան թե մեր հետագա քայլերը այդ փաստերի վրա հիմնվելով մենք ինչպես կկառուցենք։ Ես նախկինում արդեն առիթ ունեցել եմ խոսելու այդ մասին, նաև որպեսզի ոչ թե ուրիշների մասին խոսենք, այլ մեր մասին խոսենք, տեսեք, մենք նաև Լեռնային Ղարաբաղի հարցում մեր քաղաքականությունները, մեր խոսույթը, մեր ռազմավարությունները մեկ մյուսին հակասել են, և սա նույնպես իր հետ բերել է որոշակի հետևանքներ։ Այն, որ մենք մեր անկախության հռչակագրում հղում ենք արել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի և Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության կամ Հայաստանի Հանրապետության վերամիավորման մասին Գերագույն խորհրդի և ազգային խորհրդի համատեղ որոշմանը, և դրանից մեկ տարի անց տեղի ունեցել հանրաքվե Լեռնային Ղարաբաղի անկախության հռչակման մասին, և 2007 թվականին, այև հետագայում մենք բանակցել ենք այս տրամաբանությամբ, իսկ 2007 թվականին Մադրիդյան սկզբունքներով մենք ընդունել ենք, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պիտի ճշգրտվի կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում ապագայում տեղի ունենալիք հանրաքվեով, ինչով մենք փաստորեն հերքել ենք 1991 թվականի դեկտեմբերի հանրաքվեն Լեռնային Ղարաբաղում, այդ ամեն ինչը նաև դրա արտահայտությունն է, որտեղ եթե տեսեք, դուք ասում եք Լեռնային Ղարաբաղի այսպես ասած գտնվելու վայրը, եթե մենք արդեն 2007 թվականին ընդունում ենք, որ այն հանրաքվեն, որը տեղի ունեցել այդ հանրաքվեն, փաստորեն չի որոշել ոչ մի կարգավիճակ, հետևաբար որտեղ է Լեռնային Ղարաբաղը, մեր ընկալման հենց մեր քաղաքականության, մեր պետական քաղաքականության տրամաբանության մեջ, և մենք աշխարից կտրված չենք, մենք այդ համատեքստում ենք ապրում, և այս համատեքստը պետք է հաշվի առնենք, և այս առումով է, որ մենք մեր քաղաքականությունը այսօր այնպիսին է, և նաև Լաչինի միջանցքի հետ կապված մեր դիրքորոշումը շարադրելիս ես ասել եմ և ուզում եմ կրկնեմ, որ մեր այսօր մեր խնդիրն է, որ մենք աջակցենք, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, Լեռնային Ղարաբաղի հայությունը շարունակի ապրել Լեռնային Ղարաբաղ, շարունակի մնալ հայ, իրեն համարի հայ, ղարաբաղցի, արցախցի, և հնարավորություն ունենա ապրել անվտանգ միջավայրում։
Եվ մեծ հաշվով դեռևս 2018 թվականից մեր դիրքորոշումը եղել է այն, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը չէ, որ պետք է որոշի Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը եւ Լեռնային Ղարաբաղի հարաբերությունները, այլ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ինքը պետք է որոշի եւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն է, որ պետք է հաղորդակցության մեջ լինի, այդ թվում Ադրբեջանի իշխանությունների հետ եւ այս համատեքստում պետք է որոշվի հարցը։